Բարի ձեզ, երիկ ուրիախ պայներ, այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր հարցի շուրջ, սիրելիներ, որ անհանգստացնում է այս հարցը, ոչ թե անհանգստացնում է, ցավոք սրտի չի անհանգստացնում այս հարցը, այլ չի հետաքրքրում, չի վերաբերվում ոչ մեկին, սիրելիներ, այսինքն մարդիկ չեն ընդունում այս հարցի լրջությունը, որքան առավել է. Միայն Եհովայի վկաներն են անդաչեշտում ես հարցը, սիրելիներ, իսկ մնացած կազմակերպությունները ուղղակի իմիջիայլոց։ Ես հիմա կխոսենք, կխոսեմ այդ հարցի շուրջը, ամենքս էլ միասին կքննենք ես հարցը, սիրելիներ, թե ինչ ա նշանակում ու պատրաստվեք մեծ օրդություն և մեծ շինություն ելնելու ձեզ համար այսօր, եթե այս հարցի պատասխանը ձեր մեջ հայտնաբերվի։ Եթե դուք հասկանաք այս հարցի պատասխանը ձեր մեջ, մեծ օրհնություն ա սպասում ձեզ, սիրելի քույրիս և եղբայրս։ Ամեն բանից առաջ եկեք աղոթք անեք, որ Տերը ներկա լինի, որ Տերը գործի մեր հասկացողության հետ, որ մեր մարմնավոր հասկացողությունը իրանը առաջ չտանի, հեշտասիրությունը առաջ չտանի, ուրիշի հասկացած, ուրիշի ծամած կերակուրը մենք չուտենք, այլ Սուրբ Հոգեով մենք հասկանանք, Սուրբ Հոգեով մենք ընդունենք ամեն մի կերակուր։ Խնդրեք Տիրոջի Տիրոջ ներկայությունը, որպեսզի Տերը գործի ամեն մի մարմնի, ամեն մի հոգու, ամեն մի շնչի հետ մեկտեղ իմ սիրելի ուկնդիրներ։ Ամենակարող իմ հայր, շնորհակալ ենք մենք քեզանից այս րոպեների ու ժամերի համար, այս հնարավորության համար, այս տեսաժապավենի համար, իմ Տեր, որ դու ես այս հնարավորությունը ստեղծել, որպեսզի ամեն ականջ լսի, ամենակարող իմ Տեր, որպեսզի շատ մարդիկ լսեն աշխարհով մեկ տարածված օրհնելի Աստված, ուստի խնդրում եմ, որ այդ ամենը, ով որ կլսի, ով որ կհետաքրքրի օրհնելի Աստված, քո ներկայությունով, Սուրբ Հոգի զորությունով, աղաչում եմ ամենակարող իմ Տեր, որ ամենքի մտքի հետ դու խոսաս, ամենքի միտքը ուղղես դեպի հոգու վրա, օրհնելի իմ Տեր, և ամենքի սրտերի հետ դու խոսաս, քո խշմտանքի, քո արդարության խոսքի շնորհիվ իմ Տեր, բարք քեզի։ Ես ուզում եմ, որ ամենքն էլ հասկանան այս խոսքերը, ամենակարող իմ Տեր, ինչպես որ դու ես ուզում, իմ հայր, քանի որ մեր ամենքի մտքերը մեկ է Սուրբ Հոգի միջոցով, իմ հայր, բարք քեզի։ Խնդրում ենք քո ներկայությունը և քո օրհնությունը այս ամենի մեջ, որպեսզի լինի, ամեն, ամեն։ Ես կարդում եմ հիմա հարցը, սիրելի քույրս և եղբայրս, ու կքննենք։ Տեսեք, մեկը այսպիսի մի հարց ա տվել։ Եղբայր, խնդրում եմ, խոսեք 144,000-ի մասին, որը գրված է հայտության 7.38-ում և 14.15-ում։ 144,000-ի մասին, սիրելիներ, սա հետաքրքիր հարց է, իրականում հետաքրքիր հարց է, կարծես թե 144,000 հոգի Իսրայելի ցեղից մարդիկ կային, որ Աստված ընտրել են իրանց, հրկես նրանց, նրանք երկնքում են ու վերջ, ինչ որ գրված այս պատմությունը մեզ հերիքը մա, բավականացնում է կարծես թե։ Բայց իրեն էր այսօր խոսանք են խորության մասին, են հոգիի մասին, որ Աստված ուզում է, որ մենք հասկանանք, որ մենք իմանանք, որ մենք ճշգրիտը իմանանք, որպեսի ասու առաջին մենք լինենք հավատարիմ, որպեսի ասու առաջին մենք լինենք սիրելիներ, որպեսի Աստված վաղը մյուս օրը մեզ չասի, ես ձեզ չեմ ճանաչում։ Ես ուզում եմ, որ հասկանաք, սիրելիներ, Աստվածաշնչի ես մի քանի անգամ կրկնել եմ, հիմա նորից եմ ասում, որ Աստվածաշնչի ամեն մի տող, ամեն մի կետ, ամեն մի նշանակիրը շատ մեծ կարևորություն ունի։ Նույնպես այս 144,000 հոգի շատ մեծ կարևորություն ունեն մեր փրկության համար, սիրելիներ, եկեք չանտեսենք, լավ, խոսենք այս մասին։ Կարդանք հայտություն 7.38-ը, 7-րդ գլուխ, 3-ից 8 խոսքերը, որտեղ որ գրված է այդ մասին։ Այստեղ գրված է, մի խոսքով, լավ, ես կարծում եմ այս մասին, որտեղ շատ տեղեր եմ հանել, մենք պետք է երկար խոսենք այսօր, մանրամասը խոսենք, որպեսզի հասկանանք, սիրելիներ, ու պետք է սա հասցնենք այս ժամանակի մեջ։ Եվ ասում է, վնաս մի տվեք ոչ երկրին, ոչ ծովին և ոչ էլ ծառերին, մինչև որ մեր Աստծո ծառաների կնիքը դնենք նրանց ճակատներումը։ Եվ կնքվածների համար է լսեցի 144,000 կնքված Իսրայելի որդկանց ամեն ցեղերիցը։ Հուդայի ցեղից 12,000 կնքված, Ռուբենի ցեղից 12,000 կնքված, Գադի ցեղից 12,000 կնքված,
Ասերի ցեղիցը 12000 կնքված, Նեփթաղիմի ցեղիցը 12000 կնքված, Մանասեի ցեղիցը 12000 կնքված, Շմավոնի ցեղիցը 12000 կնքված, Ղևի ցեղիցը 12000 կնքված, Իսաքարի ցեղիցը 12000 կնքված, Զաբուղոնի ցեղիցը 12000 կնքված, Հոսեփի ցեղիցը 12000 կնքված եւ Բենյամինի ցեղիցը 12000 կնքված։ Իսրայելի 12 որդիներից ամեն մի որդու 12000 կնքված։ Այս բոլորի 12 ցեղերից ամեն մեկից 12000 կնքվածների թիվը ամբողջությամբ կազմա 144000 սիրելին։ Եվ 14 մեկից մինչև 4-րդ գլխում էլ էսա գրված, ես կարդամ 4-րդ խոսքը մենակ, 14-րդ գլխի 4-րդ խոսքը։ Սրանք են, որ կանանց հետ չխառվեցան, որովհետև կույս են։ Սրանք են, որ գառի հետևից գնում են, ուր որ գնա, ուր որ նա գնա, այսինքն գառը գնա։ Սրանք փրկվեցան մարդկանցից, սրանք փրկվեցան մարդկանցից, ասուն եւ գարին իբրև երեխայի։ Սիրելի քուրս եւ եղբայրս, հիմի մեկ կարդանք 144000-ի մասին, 144000-ի մասին, որը երկնքում էին, որը կնքված էին ասու կողմանից, որը ընտրյալներն էին, եւ 14-րդ գլխի մեջ էլ կարդացինք, որ սրանք էին, որ հավատարիմ մնացին, գառը ուր գնում էր, գառի հետևից գնում էին, ոչ մի կանանց հետ չխառնվեցան։ Դե մարմնավոր հասկացողները, եթե մարմնավոր կարդանք մենք էլ, հիմա մարմնավոր կարդանք կհասկանանք, որ ոչ մեկ չի ամուսնացել, կանանց հետ չի խառնվել։ Բայց ոչ, սիրելիներ, ես նորից եմ կրկնում, որ այս խոսքերը հոգևոր են, հոգեվիճանք են, եւ կանայք, կանայք նորից նկար Աստված ասում է, մեր ներսի ցանկությունների հետ չշփվեցին, մարմնավոր ցանկությունների հետ չշփվեցին, չխառնվեցին։ Այս 144-ը մեկ հետագա պարզենք սա, լավ։ Հիմի տեսեք, ես սկսելուց առաջ, թե ովքեր են այս 144000-ը 12 ցեղերից սկսած, ես ուզում եմ, որ մենք հասկանանք Ռոմեացիների երկրորդ գլուխ 28-29-րդ խոսքը։ Ռոմեացիների երկրորդ գլուխ 28-29-րդ խոսքը կարդամ ամենքիս ինձան համար, հետո նոր կանցնենք առաջ, հետո նոր կանցնենք բուն 144000-ին։ Տեսեք, սիրելիներ, որովհետև նա չէ հրեա, որ դրսի երևույթով է, եւ այն չէ թրբատությունը, որ մարմնով դրսի երևույթով է, այլ նա, որ ծածուկ հրեա է, եւ սրտի թրբատությունը հոգով եւ ոչ թե գրով, որի գովասանքը ոչ թե մարդկանցից է, այլ Աստվածանից է։ Սա շատ կարևոր է, ամբողջ Աստվածաշնչի ընթացքում, որ մենք անընդհատ հիշենք այս տողերը, սիրելիներ, անընդհատ հիշենք այս տողերը, որովհետև նա չէ հրեա, ով դրսի երևույթով է, նա չէ թրբատու, այն չէ թրբատությունը, որը մար դրսի երևույթով մարմնի թրբատությունն է, այլ սրտի ծածուկ թրբատությունն, այլ ներսի հրեան է։ Սա պետք է մենք հասկանանք, որ Աստվածաշունչը հոգի է, եւ երբ որ ստեղ գրված է Իսրայելի 12 ցեղերից, մենք պետք է հասկանանք, որ մենք ենք Իսրայելը, Իսրայելը նա չի, որ դրսի երևույթով է, որ քարտեզի վրա են այդ ազգնա հիմա այսօր, որ ապրում է, կամ աշխարհով սվրված է, այդ Իսրայելի մասին չի խոսում, ներսի ծածուկ Իսրայելն է, այդ մասին է խոսում Աստված։ Սա կարևոր է, նորից եմ կրկնում, Աստվածաշնչի հիմքերից մեկն է, սիրելիներ, որ մենք պետք է անպայման լավ հասկանանք, լավ գիտակցենք սա, որպեսզի ամենասու խոսքը մեզ պարզելնի ու հայտնի լինի։ Ինչ հասկացանք, մենք Իսրայելն ենք, մեր միջի որդիներն են, կարդացի, Հուդա, Ռուբեն, Գադ, Ասեր, Նեփթաղիմ, Մանասե, Շմավոն, Ղևի, Իսաքար, Զաբուղոն, Հովսեփ եւ Բենյամին։ Այս 12-ը ես եմ ներսի Իսրայելը, իմ որդիներն են։ Այս ամենքը ունեն իրենց հատուկ նշանակությունը, հիմա մենք խոսակ այդ մասին։ Եվ իմ որդիներից է Աստված, այս 12 որդիներից է, 12 ցեղերից է ընտրել ամենաընտիրները, 12000 ամեն մի ցեղից, հիմա մենք խոսանք կոնկրետ այդ մասին։ Սիրելի քուրս եւ եղբայրս, եւ պետք է հասկանանք, որ ինչ որ Աստված խոսում է, ոչ թե դրսի երևույթով, դրսինը նկատի ունի, այլ մեր ներսն է խոսում Աստված, որտեղ ինքը հոգի է, մեր հոգու մասին է խոսում Աստված։ Մինչև այսօր 2000 տարի է, մինչև այսօր ամբողջ Իսրայել պետությունը քրիստոնեությունը չի ընդունել, թեև կան քրիստոնյաներ իրաց մեջ քիչ քանակությամբ, բայց ամբողջ պետությունը չի ընդունել, ու քրիստոսին էլ հայոյումը մինչև այսօր չի ընդունում,
Սպասում են ուրիշ Քրիստոսի, այսինքն մթոն ճշմարիտ Մեսիան նոր պետք է ծնվի գա։ Եվ այսօր Աստված ամբողջ Իսրայելին ուզում է փրկի։ Սա անարդարություն կլինի, սիրելիներ, եթե մենք նայենք մարմնի տեսանկյունից։ Շատ-շատ մարմնավոր մարդիկ կան, մարմնավոր են նայում, այս ժամանակի մեջ են նայում, իսկ անցած ժամանակը միլիարդավոր անթիվ իսրայելացիներ հայհոյել, ասուն հայհոյելով մահացել են մինչև այսօր, 2000 թվականից մինչև այսօր։ Աստու արդարությունը դուք ինքներդ հասկացեք, դուք ինքներդ մտածեք ու տեսեք Աստու արդարությունը որն է։ Լավ, լավ, կարծեմ 12 ցեղերի մասին, առաջինը Հուդան։ Հուդան ասիներ, մեր մեջ ամենաառաջի որդին, Հակոբի որդին, Հակոբ նշանակում է, Հակոբը հենց Իսրայելն է, Հակոբ հենց ապաշխարությունն է, խափողն է, որը կոչվեց Իսրայել, Աստված փոխեց իր անունը և դրեց Իսրայել, Հակոբ ինքը խափող էր, ինքը հետամուտ էր անում, ինքը անընդհատ անցում էր ուզում կատարել մարմնից դեպի հոգուն, Հակոբի կյանքը, երբ որ մենք կարդանք, սիրելի քուրիս և եղբայրս, ամբողջ իր կյանքը խափելու, հալածանքի, տառապանքի, անցումների մեջ է եղել, անընդհատ Հակոբի հետ իրավիճակի մեջ է եղել, բայց այս ժամանակ, երբ որ բոլորս էլ հիշում ենք այս պահը, երբ որ գնաց ամուսնացավ ինքը իր քերու աղջիկների հետ, Լաբանի աղջիկների հետ, ու երբ որ իր բոլոր երեխեքով, իր ազգով, իր ստասվածքով հետ էր գալի իր հորտունը Իսահակի մոտ, այն ժամանակ ճանապարհին նա շատ վախ ուներ իր մեջ, շատ էր վախում ինքը, ինքը դեռ Հակոբ էր այդ ժամանակ, ինքը դեռ խափող էր, ինքը դեռ մարմնավոր էր, սենց ասած, մարմնավոր շատ բաներ էր անում, բայց երբ որ ճանապարհին գիշերը մենամարտեց մի մարդու հետ և ասու հետ, ասու հրեշտակի հետ, այսպես է գրված գրքի մեջ սիրելիներ, ու այս ժամանակ Աստված ասաց, դու հաղթեցիր և մարդկանց և ասում, ու քո անունը ոչ թե լինելու է Հակոբ, այլ Իսրայել, հասկացեք սիրելի քուրիս և եղբայրս, նույնը մենք ենք, մարմնավոր ձգտումներով, մարմնի օրենքը կատարելով, մեր արդարությունը առաջ տանելով ուզում ենք մենք ասուն հաճելի լինենք։ Եվ Աստված տեսնելով մեր սիրտը, որ մենք անում ենք այս ամենը, թեև անօրինությամբ ենք անում, բայց անում ենք Աստու անունի համար, որպեսզի անցում կատարենք դեպի Աստուն, Աստված փոխում է մեզ, սիրելիներ, փոխում է և ասում է, որ դու Հակոբ չես, այլ մարմնավոր չես, այլ Իսրայել ես, Աստու հետ մարտնչողում ենա մարտող ու հաղթող ես։ Այսօր մեր հաղթանակը որն է Աստու դեմ և մարդկանց դեմ, որն է մեր կռիվը, պայքարը ու հաղթությունը։ Սիրելիներ, Հակոբը գիշերով կրվեց, գոտե մարտեց ավելի ճիշտ, գոտե մարտել նշանակում է պայքարել, ջանք հանել, որպեսի հաղթեն։ Երբ որ այսօր մի մարդ, տեսեք ինձ փոքր օրինակը ասեմ, դուք ձեր մտքի մեջ հետո լայնացրեք ու շատ խորը կհասկանաք սրա բոլոր իմաստերը, երբ որ մի մարդ քեզ անպատվում է, քո մոտ գիշեր է գալի, գիշերա, բարկանում ես դու, ու այդ բարկության մեջ դու մենամարտում ես այդ մարդու հետ, այսինքն այդ անպատիվ խոսքերի դեմ մենամարտում ես, որն է մենամարտությունը, որ համբերում ես, զիջում ես այդ մարդուն, մինչև վերջ լռում ես, դրանով ես դու հաղթում ես մարդուն, և Աստված է այս մարդու մեջ դրել այդ խստությունը, որ քեզ անպատվի, որ քո մեջ տեսնա իրապարքը։ Եվ երբ որ դու համբերում ես մինչև վերջ, երբ որ դու զիջում ես իրան, ամբողջ փառքը տալիս ես Աստծուն, դու հաղթում ես դե եւ ես մարդուն, եւ Աստծուն, այսինքն Աստծու դրված փորձությունը հաղթահարում ես դու։ Եվ հենց տեղից Աստված ասում է, քո անունը դնում եմ Իսրայել, դու հաղթեցիր ինձ, ես փորձություն դրեցի քո առաջ, դու հաղթեցիր, դու իմն ես, ու օրհնությունը կորցնեմ քեզ, և Հակոբն ասում է, մինչև չորցնես, բաց չեմ թողնի ես, ու օրհնում է, հավիտյանս հավիտյանից օրհնում է, ասում հրեշտակը Հակոբին, նույնը մենք եք, սիրելիներ, նայեք, երբ որ գիշերը գալի, այսինքն փորձությունը տիրում, երբ որ այդ փորձության մեջ հավատարիմ ենք մենք մնում, համ հաղթում ենք մարդուն, որի միջոցով է փորձությունը, համ էլ մարդուն գրգռող Աստծուն, որ Աստված մարդուն գրգռել է իմ դեմ, որ իմ մեջ իր փառքը տենա, և Աստված սիրում աստեղ մեզի, գրկապած ասում է, դու իմ որդին ես, մնացած մանուկը լավ, դուք ինքներդ խորը մտածեք, քննեք Աստվածաշնչով, կարծացեք սիրելի քուրիս և եղբայրս, եթե ես այս մասին մենակ անդադար խոսեմ, ես 12,144,000-ի մասին չեմ հասցնի խոսամ, և Սուրբ Հոգին նաև ձեր մեջ է, և ձեզ է տրված Սուրբ Հոգին միջոցով, որ խորը ուսումնասիրեք, խորը մանրակրկիք, տեսնեք ու հայտություններ ստանաք այդ թեմայի շուրջը։ Տեսեք, 12 որդիներից առաջի որդին, Հուդան, մեր մեջ Հուդանը ամենաառաջինն ու գլխավորը,
Ես պետք է ունենամ որդի, որի անունը պետք է լինի Հուդա։ Մենք ամենք էլ գիտենք, որ հոգևոր որդին նշանակում է գործ, պտուղ։ Իմ պտուղը պետք է լինի Հուդան։ Հուդա նշանակում է գողություն, սիրելիներ։ Ես պետք է առաջնահերթ գոհանամ։ Տեսեք ինչ է գրված Եփեսացիների 5-րդ գլուխ 20-րդ խոսքի մեջ։ Ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք Աստվածանից և հորիցը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն ժամանակ, ամեն բանի համար։ Այսինքն, առավոտ կեսօր իրիկուն չկա, ամեն ժամանակ։ Թե դու ուրախ կլնես, գոհացի, թե դու հանգիստ ու ապահով կլնես, գոհացի, թե դու փորձությունների մեջ կլնես, երեկո կլնի քո համար, գոհացի, ամեն ժամանակ գոհացի։ Այսինքն ուրախ, լավ, ունեցածը ժամանակ էլ գոհացի, նեղությանը մեջ էլ գոհացի։ Սա է մեր պտուղը, սա է Աստուն հաճելի, սա է 144,000-ի միջի առաջի պտուղը, գոհությունը, Հուդան, որը երկնքում է, որը Աստու առաջին է, որը կանանց հետ չի խառնվել։ Իմ գոհությունը, երբ որ ես գոհանամ Աստվածանից, տեսեք, կանանց հետ խառնվելն էլ, ես մեկ անգամ եմ ասում ու կշարունակեմ, սիրելիներ, որպեսզի պարզվի ամենքիս էլ, երբ որ գոհանում եմ փորձությունների մեջ, սովի աղքատության մեջ, օրինակի համար եմ ասում, գոհանում եմ Աստվածանից, այդ իմ գոհությունը, սիրելիներ, այդ իմ գոհությունը իմ պտուղն է, այդ իմ գոհությունը իմ պտուղն է, ես պետք է ունենամ ամեն օրը ու ամեն վարքյան գոհությունը։ Իսկ երբ որ դիմացինս ինձի անարգմա կամ աղքատության մեջ ես ուզում եմ տրտնջամ, սա կինն է իմ ադամական, սա մարմնավոր իմ կինն է, ցանկությունն է, որ կարդացինք մի քիչ առաջ ցանկությունների, այսինքն կանանց հետ չխառնվեցան, սա իմ ցանկությունն է, որ ինձի ասում է, Աստված, եթե կա դու ես սոված, գնա գողացի, որ ապրես, ցանկությունդ քեզ մխումա, որ դու ուտես, խափես մյուսին, որպեսզի դու շատ ունենաս։ Ու այս ցանկության հետ ես չեմ խառնվում, գողությունը չի խառնվում այս ցանկության հետ։ Տերը սենց է, կամեցե, այս պահին պետք է հավատարիմ լինեմ, իր ողորմությունը հավիտյանա, ես իր ողորմությունը միշտ էլ վայելում եմ, հացի մեջ չի կշտությունը, Հիսուս Քրիստոսն էլ ասեց անապատում փորձան ժամանակ, հացով չի, որ մարդ կկշտանա, այն կնոջը իր միջի ցանկությանը ինքը մերժեց Հիսուս Քրիստոսը, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալի Աստու բերանից, դրանով մարդ կարա կշտանա։ Սա է գողությունը, մեր ամենաառաջի պտուղը գողությունն է, սիրելիներ, որ պետք է մենք ամեն մի հավատացյալ, այսինքն ամեն մի հավատացյալ պետք է ունենա, իր պտուղը, իր գործը, 144,000-ի մի մասնիկը գողությունն է, պարտադիր, որ պետք է մենք ունենանք։ Տեսեք Սաղմոսների մեջ Դավիթն ասում է, Սաղմոս 119:62-ում, «Կես գիշերին վեր եմ կենում, որ քեզանից գոհանամ քո արդար իրավունքների համար»։ Դավիթն էլ կես գիշերը խորը փորձության մեջ, փորձության այն ծանր պահին, մեկ այսօր երբ որ փորձուն ալը մեկը բարկաստում է մեզ, ծա կես գիշերա, ահավոր գիշերա մեր մոտ, որ մոռանում ենք Աստու բոլոր պատվիրանները, բոլոր սրբությունները, բոլոր մեզանից պահանջները Աստվածանից, մոռանում ենք ու սկսում ենք անարգել իրան։ Իսկ Դավիթն ասում է, այդ կես գիշերի մեջ, այդ բարկությանս մեջ, որ պետք անարգեմ իրան, ես արթնանում եմ, հիշում եմ քո պատվիրանները ու գոհանում եմ քեզանից։ Սա 144,000-ից մեկն է, որ պետք է մենք ունենանք, սիրելիներ, ոչ թե որ պետք է ունենանք մենք, ոչ թե պետք է ունենանք, այլ մենք ունենք Հիսուս Քրիստոսով Աստվածանից, մեզ ընդունել է պետք մենակ։ Մի խոսքով, լավ, երկրորդ որդին, որ մեր մեջ 144,000-ից մյուս որդին, Ռուբենն է, որը թարգմանվում է ահա որդի, ահա որդի, մենք պետք է ունենանք պտուղ, ահա որդի, այսինքն որդին մեր պտուղն է, մեր գործն է, մենք պետք է անպայման պտղաբեր ընենք, մենք պետք է հասկանանք, որ պետք է պտղաբեր ընենք, երբ որ գալիս է փորձությունը, Աստված մեզանից հունց կա պահանջը, երբ որ Քրիստոսը մոտեցավ են թզենուն, թզենուց պտուղ էր պահանջը, բայց չտվեց թզենին պտուղ, դրա համար չորացավ ինքը Աստվածանից դրված կանոնով, օրենքով, սենց ասած։ Մենք պետք է այդ պտուղը միշտ մեր ձեռքին ելնի, տան մեջ, ընտանիքի մեջ, դուք չմտածեք, որ այդ պտուղ տալու հնարավորությունը Աստված, հնարավորությունից Աստված մեզ արգելում է, ոչ իրենի քուրից և եղբայրից, ամեն րոպե առիթ է տալի, մեկ է կնոջ հետ միտքը կխստացնի, մի տեսակ ուրիշ ձևի կխոսա քո հետ, մի տեսակ մոնաթով կխոսա, մի տեսակ դժգոհելով կխոսա, ու դու գրգռվում ես, գիշերա գալի, Աստված պտուղ է ուզում քեզանից այդ պահին, ու դու սիրով համբերում ես, սիրով կնոջդ հետ, սիրով ես վարվում, բարի պտուղ ես տալի ավելի ճիշտ։ Սա Ռուբենն է, 12,000-ից մեկն է, սիրելի քուրիս և եղբայրս։
տեսեք, առաջի Տիմոթեոս 1:2-ում առաջի գլուխ, առաջի Տիմոթեոս առաջի գլուխ 2-րդ խոսքում գրված է. Տիմոթեոս սիրելի որդուս, Պողոս առաքյալն ասում, Տիմոթեոս սիրելի որդուս, այսինքն Պողոս առաքյալը ամուսնացած չէր, մենք գիտենք պատմություններից, Աստվածաշնչից, մենք գիտենք, որ ինքը ամուսնացած էր, բայց ասում է Տիմոթեոս սիրելի որդուս, Տիտոսին, Հոնիսիմոսին, բոլորին էլ որդին էր անվանում, տարբեր գրքերի մեջ իրեն էր. Այսինքն Տիմոթեոս իր որդին ո՞նց էր, հոգևոր մենք մեր մեջ տեսնում ենք, որ մեր որդին, եթե ես խոնարեմ, իմ որդին պետք է ըլնի Տիմոթեոս, այսինքն Տիմոթեոս թարգմանվում է Աստվածանից պատվված, Աստծուն պատվող, Տիմոթեոսը ասում պատվում է ու Աստվածանից պատվվում է ինքը, պատիվաստանում Աստվածանից ու ինքը պատիվատալի ասում, սեց ասած, մեր խոնարհության պտուղը պետք է դա լինի, սա Ռուբենն է, ահա որդի, որը նորից եմ կրկնում 12,000-ի մեջ ամտնում, 144,000-ի մեջ ամտնում, տեսեք, Հայտություն 21:7-ում գրված է, ով որ հաղթե ամենը կժառանգե, և ես կլինեմ նրան Աստված, և նա կլինի ինձի որդի, եթե ես հաղթեմ այս փորձությունների ժամանակ, հայր Աստվածը Եհովան կլինի ինձի հայր, ու ես կլինեմ իրան որդի, իրան որդի, իր պտուղը ես եմ, ես եկեղեցին եմ, այլաբանոր են խորհրդապատկերով, Պողոս առաքյալը շատ տեղեր ասում այդ մասին, և ես լինում եմ Աստծու որդին, երրորդ որդին գադը, որը նշանակում է բախտ, բարի ճակատագիր, այսինքն բարի, ես պետք ամեն իրավիճակի մեջ բարի լինեմ, ձգտեմ բարին, գործեմ բարին, անեմ բարին, սերմը խոսելուց բարի սերմ պետք խոսեմ, ուրիշի չար բաները, պատմությունները չպետք պատմեմ, ուրիշին չչարախոսեմ, ուրիշին չխափեմ, չբամփասեմ, եւ այլ եւ այլը, իմ սերմը իմ բերանից դուրս եկած ասու խոսքը, որը սերմն է, պետք բարի լինի, սա 144,000-ի մի մասնիկն է, որը կանանց հետ չխառնվեցավ, որը Քրիստոսի հետևից գնաց, 14-րդ գլխի մեջ Հայտության կարդացինք նոր, Մատթեոս 13:24-ում առակը, երբ որ Հիսուս Քրիստոսը առակ ասեց, այս առակի մեջ գրված է, մի մարդ իր արտումը բարի սերմ ցանեց, այդ մի մարդը մենք ենք, որ մեր արտի մեջ բարի սերմ պետք է ցանենք, այսօր ես կարծում եմ Աստվածաշնչի մեջ, որ Աստվածաուղին ասես գնա եւ ամաղեկին զար, բոլոր ամաղեկին սպանի, կամ ասենք Հեսունավեի միջոցով 5 ցեղերը կործանես, կամ եւ այլ եւ այլը, Աստված ասում է բարի սերմը ցանի քո մեջ, դու մի գնա զարկ իրան, սպանի իրան ֆիզիկապես մարմնավոր, այլ քո միջի չարությանը զարկ, սա է բարի սերմը, սա է բարի սերմը, սիրելիներ, ես օրինակ հիշում եմ մի եղբոր, որ ասեց, ես ասեցի իրան, դու մարդ կսպանես, եթե Աստված քեզ ասի գնա սպան այս մարդուն, կսպանես, հա ասես, կգնամ կսպանեմ, ես Դավիթից լավն եմ, ինչի, Դավիթը ո՞նց սպանես, Դավիթին ո՞նց էր ասում, ինքը չար սերմ էր ընդունում, հասկացեք իմ սիրելի քույրս և եղբայրս, ինքը գիրը մարմնավորն էր ցանում իրա մեջ ընդունում, բայց դե բարի սերմ պետք է ցանենք մենք, բարին, մարդկանց սպանելով, ես էլ մեղք եմ արել, մարդ էլ ընձիմ դիսպանեն, մենք էլ չկա աշխարի տակը մի հոգի, որ մեղ գործած չլնի, ըստ Աստվածաշնչի, ըստ մեր տեսած աշկի ու ըստ մեր պրակտիկայի, բոլորն էլ մեղք են գործել, ուրեմն պետք է բոլորս մեկը մեկին սպանենք, վերացնենք, Աստված խոսում է իմ մեջի, քո մեջի մեղքին զարկ ու սպանի, սա է բարի սերմը, իսկ դրսևանց սպանելը դա չար սերմ ասիրեներ, որը պետք է մենք հասկանանք, պետք է մենք ընդունենք, սա 144,000-ի մի մասնիկն է, նորից եմ կրկնում, որը կանանց հետ չշարժվեցավ, որը կանանց հետ չշարժվեցավ, ասենք ես կարդում եմ, որ ներա քո թշնամուն, սիրա քո թշնամուն, ավելի ճիշտ և նաև կարդում եմ, որ քո եղբայրը եթե մեղքա գործում, տունդ մի թող, ու երբ որ մեղ գործող իմ եղբայրը գալիս է, ես գիտեմ, որ մեղ կա գործը, ես գիտեմ, որ ես էլ եմ մեղ գործում, սաղել, բայց այս խոսքը, այս չար սերմը, որ ասում է եղբայրը, եթե մեղ կա գործը, իր հետ հացել մի կե, այդ չար սերմը, չար կանանց հետ, իմ ցանկությունն ասում է, իր հետ մի էլ շփվի, ինքը մեղավորի մեկն է, որ ես իմ սիմպատիան չի բռնում իր սիմպատիային, որ ես չեմ սիրում իրան, այս չար սերմը ցանվելով իմ մեջ, ես այդ չար պտուղն եմ տալի, այսինքն իրան իմ տունը չեմ ընդունում, իր այդ հաշ չեմ ուտում, եւ այլ եւ այլը, այս իմ ցանկությունն ասում եմ, մի կե իր հետ հաց, ինձի հետ հաճա իր հետ շփվելը,
Ես հարուստ եմ ինքը աղքատա, ինձի հաճելի չի իր հետ շփվելը։ Իմ ցանկությունը չի թողում վերս իր հետ շփվեմ, բայց ես ցանկության հետ չեմ շփվում։ Հայտություն 14 օր գլուխ նոր կարդացինք, որ կանանց հետ չշփվեցան, չխառնվեցան, ես չեմ խառնում մեկ կանանց հետ։ Նրա համար էլ է Քրիստոսը խաչվել, հարություն առել իմ համար էլ, բոլորի համար էլ, ու ես շփվում եմ իր հետ, սա է բարի սերմը։ Ասեր, հաջորդ որդին, ասեր, որը նշանակում է երանելի, երանելի, մենք ամեն րոպե, ամեն վարկյան պետք է մեզ երանելի զգանք, որովհետև մենք տիրոջ ենք հուսացած։ Եթե ես տիրոջ եմ հուսացած ու կասկածեմ իմ փրկության վրա, կասկածեմ ասու ողորմությունների, օրտությունների, ներողամտությունների վրա, եթե ես կասկածեմ, հաճելի չեմ լինի տիրոջը, եւ այն 144,000-ի մի մասնիկը չեմ լինի, որոնց ճակատների վրա տիրոջ կնիքն է, որոնք Քրիստոսի հետևից են շարժվում, որոնք կանանց հետ չխառնվեցան, չեմ լինի։ Դրա համար տեսեք, ես միշտ պետք է երանելի լինամ, երանելի զգամ ինձի, որ Տերը իմ համար խաչվեց, իմ համար հարունթապեց, իմ համար երկնքում տեղ պատրաստ է, ես փրկված եմ տիրոշմով, ու առանց խշմտանքի դա պետք է ես ասեմ, առանց խիղճս ինձի տանջելու, իմ տգիտությունը, իմ կինը, ցանկությունները, կասի, դու մեղավոր ես, դու անարդար ես, դու ես անգամ մեղ կորզեցիր այն օրը, դու դժվար էլ թե երկինք մտնես, Աստված չի ների, տես մեղավորին, Անանյայի Սափիրայի մասուտ ասես, տես ինչ արեց իրան, տես նրանց ինչ արեց, ես կանանք ինձի կխրցեն իրավիճակից, դրա համար ես չեմ խառնում այդ կանանց, այսինքն ես պետք է անընդհատ երանելի եմ, ես տիրոջն եմ, առանց խշմտանքի տիրոջն եմ, տեսեք ստեղ Սաղմոս 44-ի մեջ գրված է, 40 Սաղմոս 4-րդ խոսքի մեջ, երանի այն մարդին, որ նա իր հույսը Տերն է շինում, Ես հույս չունեմ իմ վրա, ես հույս չունեմ եղբորս վրա, իմ հույսը փողը չի, իմ հույսը իմ ստացվածքը դիրքը կա պաշտոնը չի, իմ հույսը Տերն է մենակ, երանի ասում են մարդին, այս իմ հույսը պետք է միշտ Տերը լինի, Դանիելը աղվեսների չէ, Արիուսների գոբի մեջ, Դանիելը, իր հույսը Տերն էր, Դանիել թարգմանը իմ դատավորս Աստված է, Դանիելի հույսը Տերն էր, դրա համար Արիուսները չմոտեցան իրան, Սեթրակ Միսակ Աբեդնագովի Տերը, հույսը Տերն է, դրա համար նրանց գլխի մազը հետ ահավոր կրակի, թեժ կրակի մեջ չխանձվեց մինչև անգամ, այս երկրի վրա, այս ձուլարանի, այս փորձության մեջ մեր հույսը Տերը եթե լինի, մենք չենք խառնվի այն ցանկությանը, որ ցանկությունն ասի, տենը մեզ Տերը քեզի չի օգնում, ես մի ամիս անգործ ունեմ նստած, ուր ասի տիրոջնու մահացի, ոնց որ հոբիկին ասեց հոբին, Մենք չենք խառնվելու այդ ցանկությանը, հոբը իր կնոջ հետ չխառնվավ, այդ ցանկության հետ չխառնվեց, իրենի քուրիզեվի եղբայրս։ Այլ հավատարիմ մնաց ասուն, ասես ես քո հետ չեմ խառնում, դու հիմար կանաս պես ես խոսում։ Տերն ա տվե, Տերն էլ տարավ, չխառնվեց այդ կնոջ հետ, այդ ցանկությունների հետ, կանաց հետ չխառնվեց։ Մենք էլ պետք է չասենք, սո գործ չունեմ, Տեր Աստված, կանի գողանամ, մի ամիսա, երկու ամիսա ինձի գործ չես տալի, խառնվեմ այն ցանկության հետ, որ ասում է գողացի, որտեղ տենում ես գործ չունես, սոված ես, այդ կնոջ հետ պետք է չխառնվենք, սա 12,000-ի է սուրբերի մի մասնիկն ա սիրելն էր, նեպթաղիմ նշանակում է ըմբշամարտություն, գոտեմարտել, ըմբշամարտել, մենք պետք է գոտեմարտենք սիրելն էր, մեր կյանքը գոտեմարտություն ա, պայքար ա, Շատ բժիշկներից եմ լսել, որ մարդու մարմնի մեջ բժիշկների պայքար է, մեկը մեկի հետ կռվելով, սպանելով, բայց բալանսը պահելով շարունակում են իրաց ճանկը, գոյատևությունը, ասենց ասած։ Մենք պետք է ըմբշամարտենք այս չար երկրի, չար իշխանի, չար օդի իշխանի դեմ, պետք է միշտ պետք է ըմբշամարտության, գոտեմարտության պայքարի մեջ պետք է մենք լինենք։ Երբ որ ես այսօր մի ամիսա օրինակի համար նորից այս օրինակն ասեմ, գործ չունեմ, մի ամիսա գործ եմ մանգալ, երկու ամիս, երեք ամիս չեմ կարում գործ գտնեմ ինձի, ես պետք է գոտեմարտեմ, պետք է պայքարեմ, պետք է առաջ գնամ, պետք է փնտրեմ, չէի ես թափեմ ու հուսահատվեմ նստեմ տունը, Աստված որ կամենա գործ կտա, դե որ չկա, չկա, էլ ուրեմն ասու կանխնա, ոչ, պետք է պայքարենք, ըմբշամարտություն պետք է լի, սա 144,000-ի մի մասնիկն ա, որը կանանց հետ իր ցանկությունների հետ չի խառնվում, որտեղ ցանկությունն ասում է դեն մեզ գործ չկա նստի տուն էլի, նստի հանգստացի, ես քան աշխատել ես, կամ օրինակ եւալ ցանկանում ես դու դես, բայց ես չեմ խառնվում այդ ցանկության հետ, ըմբշամարտում եմ, շարունակում եմ իմ պայքարը, ասենց ասած ըմբշամարտությունը,
Տեսեք, Ղուկաս 12:24-ում գրված է. «Ջանք արեք, որ նեղ դռնով մտնեք ներս, որովհետև շատերը կուզեն մտնել եւ չեն կարողանա»։ Հիսուս Քրիստոսն ասեց. «Ջանք արեք, որ նեղ դռնովը մտնեք»։ Եթե ես տունը նստած լինեմ, գործ չունենամ, մեկը գա ասի, Արկադի եղբայր զանգի ասի, «Արի, ես լավ գործ կա քեզի դիրեկտորենք նշանակելու այս զավոտի վրա»։ Դա լավ է, չէ՞, ես փառք կտամ տիրոջը, տեր քո կանքներ, քո օրհնություններ, ինչ լավ է, իրականում դա այդպես էլ կլինի։ Տերը միջամտած կլինի, որ ինձ իտենց հրավիրեն տես մի գործի։ Բայց ասում եմ, մի նստի ու սպասի, որ մեկը քեզ կկանչի, ջանք արա, դու գնա։ Ճանա, որ մտնես այդ նեղ դուրը, նեղ այդ դուրը, գործ չկա, ոչ մեկը, սա Հայաստանը անգործ է, սա աշխարհը դժվարա գործ ճարը, խաբեության վրա է ամեն բանը հիմնված, բայց դու ջանք արա, ջանքի մեջ ա, սա 144,000-ի մի մաստիկն ա, նորից եմ կրկնեմ սիրելին հետ, լավ, առանց անցնենք առաջ, տեսեք, Մանասե, հաջորդ որդին Մանասեն ա, որը նշանակում ա, ստիպում է մոռանալու, ստիպում է մոռանալու, մենք պետք է մոռանանք մեր անցած մեղքը, մեր անցած արարքները, եթե մենք հիշենք անդադ մեր անցածը, ինչ ենք արել, մենք առաջ չենք կարա գնանք, սա 144,000-ի մի մասնիկն է, դու պետք է մոռանաս, Պողոս Առաքյալն ասեց, Քրիստոսն ասեց, ով ձեռը դնի մահիճին ու հետ դառնա ինձ արժանի չի, Պողոս Առաքյալն էլ ասեց, հետին բաներին չեմ նայեմ, այլ հաղթանակին, որ հասնեմ հաղթանակին։ Եթե մենք ներկերին անդադ մեր նայենք, մենք չենք կարա հասնենք հաղթանակին։ Սա 144,000-ի մի մասնիկն է, սիրելի քուրս ու եղբայրս։ Սրանք կանանց հետ չխառնվեցին։ Այսինքն իմ անցած մեղքերին, իմ կանայք, իմ ցանկությունը ինձ ասում է, «Հերեք դու ես մեղքես գործե»։ Դու ոնց ես ասում առաջին կանելու, պաշտանմունք հետանու, մի հատ էլ աղոտ կանելու, մի հատ էլ ասում խոսքես քարոզում։ Ես չպետք է նայեմ այդ կանանց հետ, պետք է չխառնվեմ, ես հետ չպետք է նայեմ այդ մեղքիս, առաջ պետք է գնամ։ Հոբնել նույն ասեց, «Վասն, որը նվաստանում եւ զղջում եմ հողի եւ մոխրի վրա»։ Հոբնել իր մեղքերը տեսնելով նվաստացավ ու զղջաց, ինքը հետ չնայեց հետ իր մեղքերին։ Լավ, հաջորդը, «Շմավոն» նշանակում է լսել, լսել։ Պետք է անպայման, պարտադիր, ամեն մի հավատացյալ լսող ականջ ունենա։ Ես խոսում եմ շատ հավատացյալների հետ, փաստորեն դուրս է գալի, որ շատ մարդիկ ունեն չլսող ականջներ, խոսում են խոսքը, դեռ չավարտած, կտրում են խոսքը, ասում, խոսում, աշխարհի սովորությունն ասած իրեն է, դրա համար մենք պետք է համբերատար լսենք, մինչև վերջ խոսացածին, պետք է լսենք, այսօր գրված է գրքի մեջ, «Կալի մեջ աշխատող եզի դունչը չկապեք»։ Վերջ գրված է, լսի մի հատ, լսի շարունակությունը, ինչ գրա, ինձ պետք չի շարունակությունը, գրված է վերջ, սրանք չլսող ականջներ են, իսկ լսող ականջն ասում է, ինչ է, դրան էլ ուրիշ հակառակ բան կա գրված, բացմա տեսմա Պողոս Առաքյալն ասում է, «Միթե եզների համար էր հոգսանեմ Աստված, չէ որ ես ես բանի համար ասեց»։ Տեսեք, երբ որ լսեց ինքը, նոր հասկացավ, բայց որ չլսեր ինքը, «Ես անդուն չեմ, պետք չկապեք ու վերջ, քո հագուստը մի քթանից լինի գործված, վերջ, արդումը երկու ձևի սեր չցանես, վերջ գրված է, էլ չի լսում շարունակությունը»։ Հասկացեք սիրելիներ, սրանք խառնվում են, սես պետքա չլինի։ Սա 144,000-ի մի մասնիկն է, նորից եմ ասում, որը 12,000-ն է կոչվում լսելը։ Տեսեք, կարդամ, լավ, Աստված աշնչիցել մեջ բերում միտեղ, «Թող լսեմ, թե ինչ կխոսի մեր Աստվածը»։ Նա խաղաղություն կխոսի իր ժողովրդի և իր սուրբերի հետ, և նրանք հետ չեն դառնա հիմարության մեջ, և նրանք հետ չեն դառնա հիմարության մեջ։ Սիրելի քուրիս և եղբայրս, տեսեք, Մատթեոս 13:16-ում էլ գրված է, «Բայց երանելի են ձեր աչքերը, որ տեսնում են, և ձեր ականջները, որ լսում են»։ Երանելի են ձեր աչքերը, որ տեսնում են, և ձեր ականջները, որ լսում են, Հիսուս Քրիստոս ասեց իր աշակերտներին։ Մատթեոս 16:18-ում էլ գրված է, «Սիմոն Պետրոս, քո վրա եմ կառուցելու իմ եկեղեցին»։ Սիմոն, շատ են խոսած այս թեմայով, նշանակում է լսելիք, լսող ականջ։ Պետրոս նշանակում է հաստատուն վեմ, և Հիսուս Քրիստոսն ասեց, «Եթե դու լսում ես, հաստատուն ես, եթե դու լսում ես, խախուտ չես, հաստատուն ես, ու քո վրա եմ կառուցելու իմ եկեղեցին»։ Եվ այս լսողը սիրելի լերի 12,000-ի, 144,000-ի մի մասնիկն է, որը չխառնվեցավ կանանց հետ,
որը ես այսօր խոսում եմ մարդկանց հետ, կրոնավոր մարդկանց հետ, ասում եմ, չէ որ Աստված ասել էր պիղծ կենդանների միջ չուտել, բայց Պողոս առաքյալը երբ որ տեսիլքով տեսավ, չեմ կարողանում իմ միտքը արտահայտեմ, խոսամ, կտրում ա, գրված ա, ինչա չես ընդունում, ես ինչ ձևի մարդ եք, ես ուր հասանք, եւ այլ, եւ այլ, եւ այլ, սրանք ակաս չունես իրեն հետ, սրանք միջի ցանկությունները իրաց կանայք են, խառնվում են իրաց կանանց հետ, իրանց միջի կինը ցանկությունն ասում ա՝ շեղված ա, դու լավն ես, դու պահում ես ասու խոսքը, տես ինքը ուր ասե, մի լսի իրան, հետ դարձի, արհամարա իրան, բայց հասկացող մարդը, բայց լսող մարդը չի խառնվում այդ կանանց հետ, ես պետքա լսեմ մինչև վերջ ու պետքա չարը բարի ձանազանեմ ու պետքա բարին ամուր բռնեմ, լսող մարդը իմաստուն մարդը, այսպես ինա, որի վրա Հիսուս Քրիստոսը խոստացավ իր եկեղեցին կառուցելու, հաջորդ 10 ղևի, որը կոչվում է միավորություն, մենք պետք է ունենանք միավորված, մենք պետք է ունենանք համերաշխություն, միավորություն, միաբանություն ամեկի հետ, 133-րդ սաղմոսի մեջ գրված է, ես չեմ կարդա ժամանակի առումով, 133 սաղմոսի մեջ գրված է, թե միաբանությունը, միաբանության մեջ բնակվող եղբայրները ինչպես են լինում, է յուղի ոցման, յուղի պեսա, որը Հարունի գլխից միջև մորուքից միջև հանդերձների ծայրերնը յուղով ա ոցում ու լսվում, Ահարոն դա նշանակում է լուսավորվածություն, սուրբ, յուղը սուրբ հոգու խորհրդապատկերն ա, որը գործերով, բարի գործերով լեցուն ա, այս յուղը մարդու գլխի շնորհքի վրայից, դեմքից, մորուքից, շորերից, հանդերձներից մինչև վերջ ոցվում ա մարդ յուղով, եթե միաբանության մեջ ա սիրելի քուրիս ու եղբայրս, սրանք 144,000-ի մի մասնիկն են, սրանք են, որ կանանց հետ չխառնվեցան, այսինքն, երբ որ եղբորդ հետ ասում ես միաբանվենք այս եղբոր հետ, հոյդի Եհովայի վկայա ոնց միաբանվեմ իրա հետ, կամ եսի բապտիստա, կամ եսի չգիտեմ ինչ հայցունականա, ոնց միաբանվեմ ես իրա հետ, իրանք ուրիշ վարդապետություն ունեն, ոչ սիրելի քուրիս եւ եղբայրս, սա քո կինն ա քեզ խանգարում, որ դու առանցնացի, բաժանակ քո անձը, դու սուրբ ես, իրանք այս վարդապետությունն ունեն, իսկ կանանց հետ չխառնվեցին սրանք, 50-ականների, Եհովայի վկաների, մյուս կրոնների հետ, խարիզմատների հետ, շփվում են, միաբանվում են, նրանց խիղճը, սիրտը ազատ ու արդար ա, ասու առաջին, սրանք են, որ չխառնվեցին են կանանց հետ, եւ սրանք են, որ ասու կնիք ունեն իրաց ճակատերի վրա երկնքում, եւ օրեկան երգում են մի երգ, սուրբ է, սուրբ է, սուրբ է Տեր, սիրելի քուրիս եղբայրս, եւ ես բոլորը ես որ ասեցի մեր մեջ ա, հիշեք սա, Իսակար, հաջորդ որդին, Իսակար, որը նշանակում ա վարձք, հատություն, մենք պետք ա հասկանանք, որ պետք ա մեր արածի համար վարձք ստանանք, թե բարի թե չար արածների համար պետք ա աճանի առաջ կանանք ու պետք ա վարձատրվենք մենք, Աստված մեր բարի գործերի համար խոստացել ա վարձք մեզի, տեսեք ծննդոց 15:1-ում գրված ա, այս բաներից հետո Եհովան Աբրահամին ասաց, մի վախեցի Աբրահամ, եւ ես քեզ համար վահան եմ, քո վարձքը խիստ շատ է, տեսեք, երբ որ Աբրահամը գնաց 5 թագավորերին կոտորեց, իր կանանց, իր հարստությունը հետ բերեց ու ճանապարհին հանդիպեց արդարության թագավորին, որը Մելիքսեդեկն էր, արդարության թագավոր էր, հետո խաղաղության թագավոր կոչվեցավ Մելիքսեդեկը, երբ որ հանդիպեց արդարության ու խաղաղության թագավորին, 10-անոր տվեց իրան, իր Աբրահամը իր առած գործը 10 անգամ ավելացրեց ու տվեց արդարությանը, տվեց խաղաղությանը ինքը, ու երբ որ իրա գործը տվեց արդարության ու խաղաղությունը, Աստված ասեց Աբրահամ, մի վախեցի, ես քեզ սիրեցի, ես քեզ պետք է օրտելով օրտնեմ, մենք մեր մեջ այդ հատկությունը, սիրելի քուրիս եղբայրս, սա 144,000-ի մի մասնիկն ա, որը մեր մեջ ա, արդարության խաղաղության համար մենք պետք ա 10-անոր տանք, մենք պետք ա մեր հասկացածը 10 անգամ կրկնապատկենք ու տանք ասում, այսինքն արդարությունը մի անգամ ես տվել եմ իրան հերիքը, հա, սաղ տալիս էին, ես էլ տվի, դա արդարություն չի, դա 10-անոր չի, ավելի ճիշտ, ես 10-անորդ է, որ չասենել ես մարդը սոված ա տուր, եթե իմ աշկը տեսնում ա, ես առանցին պետք ա տանեմ տամ, ես պետք ա առանցին մի բանով օգնեմ իրան, ես պետք ա կանգածին վեր կացնեմ, իմ սերը, իմ հասկացողությունը, իմ ունեցած վարմունքը այդ մարդու հանդեպ 10 անգամ պետք ա կրկնապատկեմ ու ավելացնեմ, սիրելիներ, սա ա բերքը, ավակը, սա ա բերքը, որը Աստված պահանջում ա մարդուց, 10-անորդ ա պահանջում, տուր, եթե չտվեցիր անից, կանից մեզ տուր եմ, մի անգամ բոլորի ներկայությամբ տարա տվիր սովածին ու գնացիր, դա 10-անորդ չի, դա անեց կա գալուքով վրա, դա ցուցադրականություն ա, եւ այլ եւ այլը, սրանք չխառնվեցան են կանանց հետ, որ կինը նրա ներսից ասում ա մի տուր, դե հերիքա 10, ո՞վ ա տենը որ 10, կանի քո եկեղեցուն սաղի առաջը կտանես այդ փողը կցես գանձանակը, որ սաղ տենան, այդ կանանց հետ չի խառնվում սա, այդ կանանց հետ այդ վարսկի հատուցում տվողը չի խառնվում, ինքը հավատում ա, որ Աստված վարսկի իրա կտա, հատուցումը կտա, ոչ մեկ էլ թող չտենա,
Հիսուս Քրիստոս ասաց, որ քո աչքը տալիս աթո ծախը չի մանա ինչ անում։ Հաջորդը, սիրելի քուրիս եւ եղբայրը, Զաբուխում, Զաբուխում նշանակում է բնակություն։ Պողոս առաքյալները ասեմ երկրորդ Կորինթացիների մեջ, որ մենք հառաչում ենք, որ հակնենք մեր լինենք մեր բնակության մեջ հավերժ, եւ Ահովանես 4:15-ում էլ գրված է, ով որ դավան է թե Հիսուսն է ասովորդի, Աստված նրանում է բնակվում եւ նա Աստվածանում։ Մենք պետք է, նորս եմ ասում, պետք է մենք հասկանանք, որ մեր բնակությունը Աստված պետք է դի։ Մենք բնակություն ունենք, այս երկիրը չի մեր բնակությունը։ Մենք պետք է բնակվենք Աստծո մեջ եւ Աստված էլ մեր մեջ։ Ով հավատում է Հիսուս Քրիստոսին, ով հավատում է այս Աստվածաշնչյան խոսքին որպես հոգի, Քրիստոս նշանակում է օծյալ Տեր, օծություն, խոսքը օծությունով, ով հավատում է այս խոսքը, որ պետք է կատարվի օծությունով, նա նրա մեջ ապրում է Հայրը եւ մենք հոր մեջ, մեր բնակությունը հոր մեջ առնում։ Իսկ եթե մեր բնակությունը եղավ հոր մեջ, իրենը այնտեղ էլ ոչ մի տառապանք, ոչ մի ցանկություն չկա, որ խառնվես իր հետ։ Ես հավատում եմ, որ իմ բնակությունը այնտեղ առնելու։ Միա գալիս է իմ միջի ցանկությունը, այսինքն կինը ու ինձի ասում է, հեսա կյանք հայմար, ես իմ կաթը չկա, դե երկնքում կյանք, դե վայլը հմ, եսի չի խանգարի, ոչ ես չեմ խառնում այդ կնոջը։ Իմ բնակությունը Տերն է, սրբությունն է, սրբության մեջ պետք է բնակվեմ։ Եվ այլը։ Հաջորդը, Հովսե, պիտի ավելացնե։ Հովսեփ թարգմանում է, պիտի ավելացնե։ Մենք պետք է չէ բավարարվենք մեր ունեցածով, մեր եղածով, մեր շնորհներով, մեր արածով։ Մենք անընդհատ պետք է ավելացնենք, պետք է ավելացնենք, պետք է շատացնենք, կանգ առնել չկա, քնել չկա, անպայման պետք է ավելացնենք ու շատացնենք, սիրելի քուրիս եւ եղբայրս, մեր գործերը, մեր շնորհքը, մեր հարգանքը, մեր սերը, ամեն ինչը։ Տեսեք, առաջին Կորինթացիների 14:12-ում գրված է. «Այսպես էլ դուք, որ հոգևոր պարգևներին նախանձավոր եք, եկեղեցու շինության համար, ջանք արեք, որ այն ավելանաք»։ Երկրորդ Պողոս, երկրորդ Պետրոս առաջին գլուխ 5:8-ում էլ գրված է. «Այս բաները ձեր վրա մնալով եւ աճելով դատարկ եւ անպտուղ չեք թողնի մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությանը»։ Գիտության վրա ավելացրեք իմաստություն, իմաստության վրա սեր, սիրո վրա եղբայրասիրություն, համբերություն եւ այլ եւ այլ, այս պտուղները ավելացրեք անընդհատ։ Երբ որ ավելացնեք, դատարկ ու անպտուղ չեք մնա Քրիստոսի հայտության, Քրիստոսի գիտության մեջ։ Սրանք 144,000-ի մի մասնիկն է, սիրելիներ, 144,000-ի մի մասնիկն է, որ կանանց հետ չխառնվեցան, որ Քրիստոսին հետևեցին։ Այսինքն, երբ որ ես ունեմ, ենթադրենք, շնորհք ունեմ, պետք է ողորմություն անեմ, պետք է օգնեմ այս մարդուն, նեղության մեջ է, գնամ մի քարել, ես տամ իրան այդ տունը սարքելու համար, օրինակի համար եմ սա ասեմ, իմ միջի ցանկությունը, իմ միջի կինն ասում է, դե հելիքայելի հենա տվեցիր այդ փողընդեղ, հելիքայելի այդ րոպեին դու կարաս քնես, որ պետք է իրան այդ հասօգտես, հոգնած ես, այս ցանկության հետ ես չեմ խառնվում, այս ցանկության հետ չի խառնում, սիրելիներ, պիտի ավելացնեմ, պիտի անընդհատ ավելացնեմ, պիտի գործեմ անընդհատ։ Այս կանանց հետ չխառնվեցան, 144,000-ի մի մասնիկն ասաց իրեններ։ Եվ հաջորդ վերջի որդին սիրեններ, Բենյամիննա, որը թարգմանվում է «Աջ ձեռքի որդի», «Աջ ձեռքի որդի»։ Աջը ձախ հասկացողությունները մենք հասկանում ենք սիրեններ, աջը ուժեղ, ամուր, հաղթող, ձախը թույլ, տկար։ Աշխարհիկ մենք Հայաստանում հայկական ասես առակել ունենք, ասում է, երբ որ ավտոյա մեկնարնում, ասում է «Ռուլետ աջ ֆռա անդադ»։ Դե ռուլ աջ, ձորը աջ, ոչի ֆռասնի, անընդհատ աջ, ոչի կարա մարդը քշի, օրինակի համար, սա խորուրդ ունի, որ աջ էլնի, անընդհատ արդար էլնի, բարի լինի, հաղթող էլնի, միշտ արդար ճանապարհով ետաս, միշտ բարի անփորձանք ճանապարհով ետաս, որտև աջը միշտ հաղթող աս իրենել։ Եվ սա 144,000-ի մի մասնիկն է, նորից եմ կրկնում, որը կանաց հետ չխառնվեցավ, որը նորից է ցանկությունը մարդուն միշտ խանգարում, հերիքա դե անես այդ բանը, այդքան դե արեցի, չի խառնվում այդ հերիքա այդ ցանկության հետ, կանաց հետ։ Նա հավատարիմ ամենամասնու Քրիստոսի հետևից այդ սիրելիներ մինչև վեր։ Հիշեք այն պահը, երբ որ Հիսուս Քրիստոսը ասեց, ձուկ ունեք ուտելու ասին ամբողջ գիշեր գցել են, չեն կարեցել, որսան ձուկ, աշակերտներն ասեցին, ասեց, ուր կանեք գցեք նավակի աջ կողմը, եւ աջ կողմը, երբ որ գցեցին, լիքը բռնեցին։ Սիրելիներ, եթե մտածենք մարմնավոր սա ի՞նչ է, ձախ կողմը, որ գցել է ձկների երամը, ասենց ասած, ձախ կողմից չէր բռնվի, կամ մինչև Քրիստոսի ասելը, որ աջ կողմը գցեք, Պողոս առաքյալը, Պետրոս ավելի ճիշտ, միշտ ձախ կողմն էր գցում, ուր կանը, որ չէր բռնում։ Չի, կարծես մարմնավորը չի համապատասխանում, չի բանում, աջը հաստատուն արեք, այդ որ դուք ուզում եք հայտնություն ստանաք Աստվածանից, հաստատուն աջով արեք,
Առանց թերա հավատության առանց երկ մտելու գցեք։ Երբ որ առանց երկ մտելու հաջողության աչի հաղթանակի կողմը գցեցին իրանց հասկացողության մեջ եւ լիքը ձգներ, լիքը հայտություններ հանեցին ջրից, այսինքն ծովից, այսինքն խոսքի միջից լիքը հայտություններ հանեցին սիրելիներ։ Սա էլ 144,000-ի մի մասնիկը, սա վերջինն է սիրելիներ, սա վերջինն է, որ տեսեք, ամբողջը էս 144,000-ը 12 որդիների, մի քիչ առաջ ես որ ասեցի, ժամանակը շատ քիչ է, ես չեմ կարողանում, էլի նորից կրկնեմ, նորից ասեմ, դուք հիշեք ու մտաբերեք, մեկ անգամ էլ նայեք այս տեսահոլովակը, այս բոլոր անունների թարգմանությունները որ կան, այս բոլորը մեր մեջ կա և մեկ պետք է գործի դնենք, և սրանք են 144,000-ը մեր միջի, որ տիրոջ առաջ են կանգնում ու տիրոջն են փառավորում անդադար, գիշեր ու ցերեկ տիրոջն են օրհնում, նոր երգ են երգում, կանանց հետ չեն խառնվում, Հիսուս Քրիստոսը ուր է թմա, խոսքը ուր է թմա, օծության հետ միասին, խոսքի հետևից ենք մենք եթեմ, ուրիշ մարդ կա ինչ գիտեմ ինչեր հետևից չենք եթեմ, ուրիշի ծառա չեն կլնում, գլուխները չեն դնում ուրիշի ոտերի տակ, այլ մենք Քրիստոս ունենք, Քրիստոսով ենք եթեմ ու Քրիստոսը ուր է իր հետևից ենք եթեմ, սա է 144,000-ը, հիշեք այն պահը, որ Հիսուս Քրիստոսն ասեց, երկնքի արքայությունը ստենդ է, մի փնտրեք, ձեր մեջ փնտրեք, այդ երկնքի 144,000-ին մի փնտրեք երկնքում Իսրայելի 12 ցեղերին, դու ես Իսրայելը, քո մեջ այս հատկությունները, քո մեջ փնտրի իրանց, ու ամեն րոպե, երբ որ քո ցանկությունը ուզում արդարության խոսքի չեղի, հիշի ես խոսքը, որ կանանց հետ չպետք է խառնվեմ, որտեղ են 144,000-ի մեջ եմ ես ուզում ելնեմ, ես իմ 144,000-ը տիրոջ առաջ պետք է կանգնի, հասկացեք իմ սիրելի քուրս և եղբայրս, սա օրհնություն է, սա օրհնություն է, սա հավիտենական կյանք է, սա փրկություն խոսքեր են, ոչ թե պատմությունը Իսրայելի ցեղից 12,000, օ Իսրայելը պետք է, ոչ սիրելի քուրս և եղբայրս, դու ես Իսրայելը, քո մեջ է այս ամեն ինչը կատարվում, տերը քո հետ է, քո մեջ է, դու երկրի վրա ապահով եղի, դու երկրի վրա հավատարի մեղի տիրոջը, դու երկրի վրա կատարա տիրոջ են ամեն կամքը, ինչ որ գրված աստվածաշնչի մեջ, քո մահից հետո ոչ մի բան գրված չկա աստվածաշնչի մեջ, ոչ մի բան չկա, Հիսուսն ասում է, երկրի վրայինը խոսացի, չհասկացա, չեք հասկանում, երկնայինը որ ասեմ, որտեղ ուս կհասկանաք, դուք պատկերացնում եք հավիտենական կյանքի, երկնային կյանքի անսահմանությունը, ոնց ես կարամ հասկանամ այդ անսահմանության մասին, ես չեմ կարա հասկանամ, քանի դեռ երկրի վրա եմ, ես իմ երկրի վրա, իմ երկնայինը ստեղ է, աստված տեղավոր է, ամբողջ տեզերքը ստեղ է, ես դեռ պետք է հասկանամ ամբողջ տեզերքում կատարվելիքը, մի հեքիաթներին մի հետևեք, խնդրում եմ, հեքիաթների հետևից մի գնացեք, նայեք ռեալ ուղիղ ասուն ու ասու խոսքին, աստված հեռու չի ձեզանից, ձեր շուրթերի վրա, աստված եսին որտեղ չի, ձեր մեջ է բնակվում, այստեղ աստված ձեր ուղեղի մեջ է, ձեր ուղեղը, ուղեղի հաստատությունը, ճշմարիտ արդար հասկացողությունը, դա երկինքն է, երկինքների երկինքն է, իսկ ցածր հասկացողությունը ցածրն է, երկրայինն է, ցածր հասկացողությամբ օրինակներ բերեց Հիսուս Քրիստոսը, որ մենք հասկանանք բարձր հասկացողության հավիտենական կյանքի փրկության խոսքերն ու գործերն ու իմաստները, դրա համար իմ սիրելի քուրիս և եղբայրս, 144,000-ի ունեցի քո մեջ, հանկարծ կտեսնես մի տեղ բացակայում ա ինքը, մի տեղ չես կարում ավելացնես քո սերը, մի տեղ գողությունդ պակասա, մի տեղ որդիներդ պակասեն, մի տեղ համբերությունդ լսելը, զղջումը, նեղ դուռը և այլ և այլ, մի տեղ տեսնես, հիշի սա, հիշի, որ պետք է սա կանգնի տիրոջ առաջին, թող են բոլոր ցանկությունները, են կանանց քեզ խանգարում են, ցանկությունները, որ քեզ ուզում են խանգարեն, թող և գնա այս 144,000-ի հետևից, անգիր սովորի այս խոսքերի թարգմանությունները ու միշտ պահա քո մեջ, քո մտքի մեջ, դու կտեսնես քո կյանքը կփոխվի 180 աստիճան, դու կտեսնես քո կյանքը կմոտենա Աստծուն, սիրո կլսվի, առատությունով ու օրհնություններով կլսվես դու, այն ժամանակ դու չես կարա սխալ հասկանաս, սխալ որոշումներ անես, ինչ անես ճիշտ կլնի, ինչ անես տերը կօրհնի, որտե ոտը դրեցի տերը օրհնելու է, քեզ ա տալու այդ տարածքը, այդ հոգևորի մաստով իհարկե, մի խոսքով սիրելի քուրիս և եղբայրս, այսքան ամեքիշինության համար եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ես գիտեմ, որ այս խոսքերը ձեզ օգուտ տվեց, այս խոսքերը ձեր կյանքը փրկելու է, ձեր մեղքից, երկրի վրայի շատ մեղքերից ազատագրվելու եք դուք, եթե իհարկե ունենաք լսողական, եթե խորանաք, լսեք այս հոգու մեջ, աղոտքով կարդաք ու աղոտքով այս ձեր լսածածը գործի դնեք, թող մեր Տեր Հիսուս Քրիստոսը փառավորվի ամեն բանի մեջ, ամեն։